Dek դեմ վերի 18-ն է։ Ժամը 12-ն է։ Էլի նույն երեկվա տեղն ենք։ Մետրո երիտասարդականն է։ Անֆորմաց է։ Իրավ է ժանգ ընտրել է։ Էս այս դեպեն համսն է։ Էս դեպ պտի մտնենք։ Էս գարաժը։ Ես այսաց գարաժը այդ շենքի տակ երկու հարգանի։ Ես այդ ժողովրդին բաստով ենք։ Ենք դեպի նոյ թաղամաս հիմա։ Ես նույն երեկվա տեղերը։ Իսահակյանից մտանք Մաշտոց։ Արշալ Բաղրամյան փողոցի վրա ենք։ Այս էլ ամերիկյան համալսարանի մոտ ենք։ Այս Անգլիայի դեսպանատունն է։ Այս շենքի վրա ավելացրել են։ Սա դեսպանատունն է դեռ։ Շուշապատ հեռուները մի ժամ առաջ ավանում մինուս մեկ աստիճան էր, հիմա երևի զրո կլինի։ Ես ճանապարհը Չիրյոմուշկայա գնում, մենք էլ սենց Լենինգրադյանով գնանք։ Լենինգրադյանը չէ՞ սպորտս։ Եվյանը դարավ Լենինգրադյան։ Ստեղ հիշում եք սենց ռեստորաններ, խանութներ, նորակառույց։
Հիմա այստեղից մտնում ենք այդ Նոյան թաղամասը։ Ես նորակառույց եմ բոլորը։ Այդեղ էլ գրած է, որ վաճառվում է։ Իս կողմն էլ ասենց։ Հանդախ կարաս կշուրս, շիլո, այս ասնց տարաս կրեմ, այդ էլ կոմպլեքսն այրևում, մշուշի մեջ, Եկան ստարսավ, նայեք այս նոր ճանապարհը ստեղից երևում է, հիմա գրուզավիկ է գնում, ավսոս մշուշ շապատ է մի քիչ, այդ Մոնթե Մելքոնյանի փողոտանա, դեր մյուսը կոմպլեքսնա տենում եք, հեն էլ են Դալվայի մոտի բարձրահարկ շենքն է երևում, մենք էլ ես նոյ թաղամասում ենք Այս ենց իրավիճակ աստեղ, ստեղ էր սենց առանձնատներ են կարուցվում, ընդեղ մի երկու հատ հին տուն ամնաց է, ասենց շարժվեցինք. Սենց պտտվեցինք. Դու դուրս են գալիս, ես էլ է լենինգրադյան է, այս բողոցը, այն Խաչմերյուկից հետո է Մոսկովյան, ասմ է Մոսկովյան, Կիևը, ենքան Մոսկովյանում եղանք, այս էլ համալիրը, Կարեն Դեմերչյանի անվանը, Կիևյան Ես եղե երնու ուշարձանում է Այսենց եղանակը տենում եք, կան ես նա ժանգելուվ։ Իրեկանց կես։ Իրեկանց կես է ժամար։ Սկիլիկ է վեր կնակ։ Չէ, կիլիկ է վեր չեն կնում։ Այսենց են գնում, հաշտանի մատով։ Դերում եք ձելև իշկեն համարա չէ երելում։ Ասել աղթանակի կամորջ դուրս եկանք, ես շենքերը նոր են ես երկուսը, մեկը հյուրանոցա, Հետևն էլ ներքև է MTS-նա և ասելը, ու մի մասն էլ
Ապրում եմ, բնակելի է։ Ես էլ գինու գործարան եմ դեմ դիմաց։ Տունացարներ եմ վաճարում արդեն։ Ես արեստական էին սրանք։ Մեկ էլ ես Աշտարակը գինու գործարանի նորա կառուցած, ատաբար մեկը թաղապետարանի շենքն է, ես մեկը դոմ Մասկվին է, ստեղ եղել ենք, մեջնել ենք եղել։ Մասկովսկայ յոլկը в доме Москвы. Ես մեկը գլածոր համասարանի շենքն է, ես էլ գրած է Երևան պլազա, բիզնես ցենտր, իսկ ես կողմից Ամերիկա բանկն է։ Ես ֆրանսական դեսպանատունն է, առաջվա մասը ռեստորանն է, Սունդուկյան թատրոնն է, ել այդ նոր հյուրանոցը, Redison Blue, ես էլ ժողովուրդ է կանգ առի, ես էլ կալբաս են չէ, ռեկլամա անում, ես էլ թեքվեցին Կարչակունյաց, ես փողոցը կտենա, Ալեքսանդր Նևտոնը վերել է, ես թեքվեցինք Արշակունյացից, ես էլ էդ պետակն է, ասնան ստեղը, այնը գրացը պետակ, Thank you.